Բարիօր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիակենտրոնում կան Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ հարցազրույց մամբասուլիս դիտարումներ եւ գնահատականներ նախընտրական գործընթացի շուրջ թեմայով։ Արմեն Աշոտյան, շնորհակալություն մեդիակենտրոնի հրավերը ընդունելու համար։ Նախ կխնդրեմ ձեզ գնահատել այս պահի դրությամբ արդեն քարոզարշավը մոտենում է իր վերջնական հանգրվանին, մյուս ուղերի քարոշչության ընթացքը եւ նաեւ որոշակի սոցիոլոգիական արդյունքներ են հրապարակվել եւ ընդհանուր առմամբ որոշակի տրամադրություններ են ձևավորվել։ Այս պահի դրությամբ ինչպես է գնահատում հանրապետական կուսակցության շանսերը եւ ում եք համարում ձեր հիմնական մրցակիցը։ Շնորհակալ եմ եւ հրավերի համար եւ լրագրողների ներկայության համար, Ընդհանուր առմամբ քարոզարշավը դրական եմ գնահատում այն քաղաքական մտնոլորտը, որ ձևավորվել է երկրում, մրցակցային քարոզարշավը, որը թույլ քարոզարշավ է, որը թույլ է տալիս մեր քաղաքացիներին ապրիլի 2-ին կատարել գիտակցված ընտրություն։ Կարծում եմ, որ մոնիտորինգի արդյունքները, ԶԼՄ-ների մոնիտորինգի արդյունքները նաև ցույց են տալիս, որ բոլոր հիմնական քաղաքական դերակատարները ունեն հավասար հնարավորություններ ներկայացնելու իրենց քաղաքական ծրագրերը եւ պլատֆորմները, ու սա շատ կարեւոր է ընտրությունների գնահատականի համար։ Ընտրաշավը անցնում է հիմնականում հանգիստ, ուրախ եմ, որ բոլոր կողմերին հաջողվում է զարց մնալ ծայրահեղական բնորոշումներից, ռադիկալիզացիայից եւ վերառացման գործընթաց հասարակության ներսում այս այդ ամսվա ընթացքում տեղի չի ունեցել։ Ընդամենը երկու գործի չէ, որ անցնում է երբեմն բարեկրթության սահմանները, պատահականություն է, զգադիպություն է, չգիտեմ, երկուսն էլ ժամանակին իթերթում են աշխատել։ Եթե մեկն անհույս է բարեկրթության շրջանակներ վերադարձնելու տեսակետից, ապա Նիկոլ Փաշինյանին պետք է հորդորեմ երեկվա իր հայտարարությունից հետո ներողություն հայցել այն հազարավոր մարդկանցից, ում նա երեկ ցույց է տվել պիտակավորել բավականին ամբարոյական ձևով, խոսքերով։ Կարծում եմ, որ Նիկոլ ունի այդ խիզախությունը տակտակ վիճակում ասած բարերի համար խնդրել ներողություն այն մարդկանցից, որոնց չնշող մեծամասնությունը իր մոր տարիքին է, մի մասն էլ իր շնոր տարիքին է, մի խոսքով վստահ եմ, որ այդ խիզախությունը Նիկոլ կունենա եւ ներողություն կխնդրի երեկվա իր պիտակավորման համար։ Եթե ինքն էլ խնդրի, ապա կհորդորեմ ավելի հմուտ եւ իմաստուն ներկայացնելին ելք դաշնքից այդ ներողությունը իր անձ խնդրել։ Ում եք համարում այդ մրցակից։ Տեսականորեն մրցակից են բոլորը, թե մեկ մրցակից այսօր չեմ ասելու, թեպետ ակնհայտ են սոցիոլոգիական հետազոտությունների արդյունքները, որոնք ցույց են տալիս դատել, որ քարոզարշավի առաջատարն է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը եւ Ծառուկյան դաշինք։ Նորմալ եմ սա դիտարկում, եթե զուգահեռներ տանենք, օրինակ, կինոինդուստրիայի հետ, ինչքան էլ կա հեղինակային կինոարտադրություն, եվրոպական կինոարտադրողներ, Mosfilm եւ այլն, այնուհանդերձ աշխարհում ամենամեծ հեղինակություն եւ հետաքրքրություն ներկայացնում է Հոլիվուդի եւ Բոլիվուդի արտադրանքը։ Այս տեսակետից բնական է համարում, որ քարոզարշավի կազմակերպման ինտենսիվության եւ մեթոդաբանության տեսակետից մենք առաջատարն ենք եւ Բագավաճ Հայաստանը կամ Ծառուկյան դաշինքը նույնպես այդ առաջատարն է։ Բոլիվուդը որ հարց տալիս է, ցտային պատասխանում։ Դե ին պատասխանը մի բան է, մեկ այլ բան է ձեր պատասխանը։ Ես սիրում եմ բազմակետեր թողնել իմ ասացիցը, հետո որ մի քիչ նաեւ մտածելու տեղտա։ Ակնհայտ է նաեւ հետեւյալը, որ նախընտրական հավաքնություններ ունեցող դաշինքներից մեկը տապալեց պլան A-ն, այսպես կոչված, դա օրը դաշինքի մասին եմ ասում, բազմակետ այստեղ հանեմ, տապալեց պլան A-ն, պլանան լուրջ քարոզարշավ, հեղինակություն, բարձր վարկանիշներ, տեսան, որ չկա, բարաջող տապալեց պլան B-ն, պլան B-ն հալածալի կերպար ստանալներ, տարբեր միջադեպերի և գնահատականների միջոցով, մենք տեսնում ենք, ինչպես են իրենք քարոզարշավի մեկնարկի հրաժարվում Սամվել Բաբայանի կերպարից, ասելով, որ ինքը ոչ մի կապ չունի իրենց հետ, հետո Մին Բաբայանի գործով փորձում էին հալածալի կերպար ստանալ, հետո հասկացան, որ անգամ Սամվել Բաբայանը իրենք անտարկյա կոն այս բանին չի համարում։ Եվ օրոն Երևանից կարծեք թե անցել է պլան C-ի, եթե իրենց մոտ չի ստացվում, ուրեմն պետք է անպայման ինչ-որ մեկին տնել, ակնհայտ է Եկվա Սանյանի ասելուց հետո, որ այն ռևերանսները, որ նա անում էր Ծառուկյան դաշինքի հանդեպ, դա պլան C-ն է, փորձել ինչ մի բան ստանալ կպնելով իրենից ավելի մեծ կամ հեղինակություն ունեցող ուժի։
կարծում եմ բանցերն էլ տապալվել։ Լավ, շնորհակալություն Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարության հետ կապված, ուզում եմ դրա առիթին անդրադառնանք, իրազեկ քաղաքացիների միավորման կողմից հրապարակված այդ 100-ից ավելի դպրոցների ձայնագրությունների որոնցից ակնհայտ դարձավ, որ նրանք զբաղվել են հանրապետական կուսակցության համար ցուցակագրմամբ, անկախ նրանից կուսակցական են, թե ոչ, դա հարցի մյուս կողմն է։ Պարոն Աշոտյան, որպես կրթության և գիտության նախկին նախարար, նախ և առաջ, կընտրեմ ձեր գնահատականը այդ երևույթին այդպիսի տարակատությամբ։ Անկանոյդ որ այս հարց պետք է քննարկել, նաև այս ձևաչափով, ես ներողություն կհայցեմ այն բանի համար, որ չեմ պատասխանի որպես նախկին կրթության և գիտության նախարար, որտեն այն պատճառով, որ ասելիք չունեմ, միշտ հակառակը, այլ այն պատճառով, որ իմ պաշտոնակությունից սկսած առ այսօր զրծ եմ մնացել այդ ձևաչափով լրատվական միջոցների շփումից և երբեք որպես նախին նախարար կրթության ոլորտի հետ կապված խնդիրներ չեմ անդրադարձել, ունեմ իմ հիմնավորումները, թե ինչ։ Կտամ երկու գնահատական, քաղաքական և իրավական։ Սկսենք իրավական գնահատականից, ակնհայտ է, որ այդ ձայնագրությունների ուսումնասիրությամբ զբաղվում են այս պահին տարբեր պատկան մարմիններ։ Երեք տեսակ կրթության գիտության նախարարի անձնարարականի լուրը, դատախազության արձագանքը, որոնց ամենը մեկ ձայնագրությամբ քրեական գործի առիթ կա, վստահ եմ կլինեն նաև ուսումնասիրությունների արձագանքներ կենտրոնական ընտրական հանձնաժողովից և այլն։ Այսինքն եկեք հասկանանք, որ իրավական պետություն կառուցելու ճանապարհին հանրային գնահատական պետք է տալ, բացառապես եթե դրա համար կա իրավական հիմք, եթե խնդիրը իրականում արդարության մեջ է։ Այդ տեսակետից ես կհորդորեի մարդկանց, ովքեր փորձում են պիտակը կպցնել, սպասել իրավական ակցիաների գնահատականներին։ Իրավական տեսակետից մենք ունենք նաև մեր այսպես հակափաստարկները։ Այդ առույցը, որը գրանցված է որպես անկախ դիտորդական կազմակերպություն, մեր գնահատականով 1400 դպրոցների տնօրեներից, որոնց շարքերում կան տասնյակ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ, Հարգված Հայաստանից կան բազմաթիվ տնօրեններ, հայկական վերածնունդից, հայաղապահական դաշնակցությունից, իրենց հետազոտության համար, այսպես ասած, թիրախավորել էին բացառապես հանրապետականների։ Ես կարծում եմ, որ սա ակնհայտ հակակարողություն է, և միտումնավոր հակակարողություն է կոնկրետ քաղաքական մեկուրի դեմ։ Եթե խնդիրը դրվեր բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչ տնօրեններին խոսացնելու մեջ, ապա կարող է հասկանալ, որ դա լի օբյեկտի է։ Այս պարագայում այդ օբյեկտիվության մասին խոսք գնալ չի կարող։ Իրավական մեկար հարթության խնդիրը հետևյալը։ Դուր է գալիս մեզ, դուր չի գալիս մեզ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն իրենց իրավունքները, քաղաքական և քաղաքացիական, այդ թվում կուսակցության անդամ լինելու և ընտրաշավին մասնակցելու։ Եթե տվյալ տնօրենները այս պարագայում իրենց աշխատանքը իրականացրել են ոչ իրենց պաշտոնական լիազորությունների շրջանակներում, ոչ աշխատանքային ժամին, ապա ակնհայտ է, ես քաղաքական գնահատական եմ հիմա տալիս, իրավական, ինչպես արդեն պայմանավորվեցին, թողենք պատկան մարմիներին, այստեղ խախտման մասին խոսք գնալ չի կարող։ Ընտրողների ցուցակները հավաքում են բոլոր քաղաքական կուսակցությունները, սա ակնհայտ է, եթե չեն հավաքում շատ ավելի վատ։ Հատկապես դպրոցների տնօրենները նորմալ չէ, եթե դա արել են, եթե ապացուցվի, որ դա արել է պաշտոնական լիազորությունների չարաշահումով, դա պետք է ապացուցվի, եթե դա արվել է աշխատանքի ժամին և այլն և այլն, եթե դա արվել է աշխատանքից դուրս, պաշտոնական պարտականությունից դուրս, ապա դուր է գալիս ամեն, թե չէ, այդ մարդիկ ունեն սահմանադրությամբ քաղաքական կուսակցության մասին օրենքով և այլ օրենքներով նույն քաղաքական իրավունքներն ու ազատությունները, ինչ որ բոլորը։ Չկա որևէ օրենք, որ արգելի քաղաքացիներին, լինեն նրանք դրոցի տնօրեն, լրագրող, թե նախարար, զբաղվել քաղաքական գործունեությամբ որոշակի շրջանակների մեջ։ Թաղթել են իրանք այդ շրջանակը, թե չէ, կպարզի բացառապես ուսումնասիրությունը պատկան մարմինների կողմից։ Հաջորդը, ներեք, հա, ինքը բազմաշերտած է։ Հաջորդը, ես անձամբ լսել եմ տասնյակ ձայնագրություններ, երևի Դանիելից հետո ամեն շատ ձայնագրություն լսածը ես եմ։ Կարող եմ փաստել, որ իմ լսածների մեջ կան բազմաթիվ դեպքեր, որտեղ օրենքի խախտման գնահատական ընդհանրապես չկա, ոչ դրական օրենսգրքի, ոչ կրթության մասին օրենքի և այլն։ Նորից կրկնեմ, որ այս իրավական գնահատականները պետք է տրվեն պատկանացյալների կողմից, բայց այն աղմուկը, որ բացացավ, և այն հակակարողությունը, որ իրականացվեց մեր կուսակցության հանդեպ, ես միտումնավոր եմ դիտարկում, ես որակավորում եմ որպես միտումնավոր հակակարողություն, որովհետև իրավական պետության մեջ գնահատականներ և աղմուկ բարձրացնելու զուգահեռ բոլորը, եթե չասեմ նախ և առաջ, կսպասեին պատկան մարմինների արձագանքին։ Ինչևէ, կարծում եմ, որ եթե խոսքը գրմեն նրա մասին, նաև կրահում եմ ձեր հաջորդ հարցը, որ այսինքով իրենք և երկդաշինքը դիմել են, չգիտեմ, ճանաչելու օրնելը դիմել, չգիտեմ,
Կարծում եմ, եթե իրավական լուրջ գնահատականի ներկայացնենք, արժանացնենք տեղի ունեցած, ապա շատ ավելի լուրջ հիմքեր կան իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպությունը դիտորդական հավատարմագրին զրկելու, քան ՀՀԿ-ին ընտրաշավի զրկելու։ Որից կրկնեմ, մեզ համար ակնհայտ միակողմանի ուղղորդված հակակարողությունը իրականացրել դիտորդական առաքելություն իրականացնող հակներից մեկը կոնկրետ Հայաստանի Հանրապետական կուսակցության հանդեպ։ Ես վստահ եմ, որ պատկան արմինները շատ արագ արձագանք կտան եւ տեղի ունեցածի, որտեղ կա խախտում, բնականաբար այդ անօրենները պետք է կրեն պատասխանատվություն։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2013 թվականին, երբ դարպրության և գիտության նախարար էի, նախագահական ընտրաշավին արձանագրվեցին 6-8 խախտումներ ընտրական օրենսդրության, այդ թվում ռեկտորների մակարդակով, և բոլորը ստացան առնվազն խիստ նկատողություն։ Սա վիճակագրությունն է, որը կա, նկատողություն կամ խիստ նկատողություն, այսպես ասեմ։ Եթե մեղավոր են, պետք է կրեն պատիժ, եթե մեղավոր չեն, ապա այդ հասկանանք, ով է վերականգնելու այդ մարդկանց բարի համբավը, ով է այդ մարդկանց մաքրելու զրպարտությունից, ով է այդ մարդկանց իրավունքները պաշտպանելու, ով։ Տասնյակ դեպքեր կա, որտեղ օրենքի խախտում չկա, մարդկանց վարկաբերել են, պատկերները քաղաքում մեկ բռնած շրջեր են, ամոթանք են տվել, զրպարտել են, և ես ուզում եմ հասկանալ, արդյոք մեր երկրում քաղաքացին պետք է պաշտպանված լինի իր քաղաքական իրավունքները իրականացնելիս, թե ոչ, թե պաշտպանված պետք է լինի բացառապես անդիմադիր քաղաքացին, իշխանական քաղաքացին չպետք է պաշտպանված լինի այն միակողմանի պիտակավորումներից, ագրեսիայից, որ իր հանդեպ սկսում են դսևորել։ Խոսում ենք հանդուրողականության մասին, խոսում ենք օրենքի երկրի մասին, խոսում ենք ժողովրդավարության մասին, և ստացվում է այնպես, որ ամենալիբերալ իրենց որակավորող ուժերը ամենաագրեսիվն են և ամենաավտորիտար այս արժեքները ոտնարելու գործում։ Մեղավորները կհայտնաբերվեն և կպատժվեն, վստահ եմ, որովհետև հանրային այն ուշադրությունը, որ կա այս խնդրի հանդեպ, պարզապես երկ չի թողնելու, բայց կան տասնյակ անմիջական մարդիկ այդ ցանկում, որոնց արժանապատվությունը պետք է վերականգնվի, բարի համբավը պետք է վերականգնվի, բարոյական վնասը պետք է փոխածվի և այլն։ Ակնհայտ է, վերցրեք ձեզ վրա, ձեր բարեկաների և հարազատների վրա, պատկերացրեք մի պահ, որ այդ մարդիկ, որոնց նկարները փորձում են Facebook-ում տարածել, տարբեր վիկրառումներով և այլն, ձեր բարեկամներն են, որոնք օրենքի խախտում չեն արել և իրենց փորձում են պախարակել, հանրային պախարակել, բացառապես այն բանի համար, որ նրանք հանրապետական են։ Ես մի քանի ձայնագրություն անդամ, եթե չեն արել, քիչ եք ասում, եթե ապացուցվեց, այո, իսկ ինչու են պիտակավորում միջև ապացույցները, ինչու են պիտակավորում միջև ուսումնասիրությունը, եթե մի բան չի կարելի ոչ մեկի, եթե մեկը պետք է պաշտպանված լինի, պետք է պաշտպանված լինեն բոլորը, եթե մեկը մեղավորը պետք է պատժվի անկախ նրանից հանրապետական է, ելքական է, արգավաճական է, թե այլ, ինչ դուր չի գալիս, այն միտում։ Կարելի օրենքով աշխատանքային ժամի քարոշչություն իրականացնել, մենք տեսնում ենք, վարչապետը հանրապետականի քարոշչական դիմում է, տրվում են պարզաբանումներ, երբ կարծում եմ դրա պարզաբանումները տրվել են, չեն համոզի, ես չեմ կասկածում, որ համոզիչ լինեն, ինձ պետք չի համոզել, ես վստահ եմ, որ ամեն ինչ օրենքի շրջանակներում է, վարչապետի մասը, որ վստաբար կարող եք վերցնել Վենետիկան հանձնաժողովի կոմենտները, մեկնաբանությունները և այլն, նմանատիպ դեպքերով, բացարձակ հատի չկա, ուզում եք օրինակներ, խնդրեմ, չէ, բերեմ օրինակ, մենք սիրում ենք մեզ համեմատել աշխարհի հետ, եկեք այսօր մեզ համեմատենք աշխարհի հետ, Գերմանիայում կամ Ֆրանսիայում նախընտրական պայքար է ընթանում, հիմա ցույց տվեք ինձ մի հրապարակում, որտեղ Գերմանիայի կամ Ֆրանսիայի գործող ղեկավարության հրապարակային ներգրավվածություն այս կամ այն քաղաքական ուժի հանդեպ, շնորհիվ կամ հակա, որկավորվել գերմանական կամ ֆրանսական մամուլի կողմից որպես պաշտոնական դիրքի տարաշում կամ վարչական ռեսուրս։ Դուք գիտեք, որ հիմա չէ կարող ցույց տալ։ Ես գիտեմ, որովհետև չկան այդ դեպքերը։ Ստահ չեմ գիտեմ։ Ես վստահ եմ։ Երբ որ ամերիկանացի նահանգների ընտրություններում Օբաման գործող նախագահ անտակույս և անվերապահորեն աջակցում էր Հիլարի Քլինտոնին, մոտամուտք քննադատության արժանացավ։ Բայց ժողովար երկրը։ Պարոն Աշոտյան, այս թեմայի հետ կապված մի կար հարցել, ինչպես եք մեկնաբանում գործող կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանին, որ ի դեպ արձակուրդում է այս պահին, նա ոչ արեց խնայել կրթական համակարգ, այդ կոչում էր ուղղված, ձեր արդյոք ձեզ ուղղված չէր ձեր կուսակցության նկատմամբ։ Ես հրապարակային գնահատականը չեմ հնչեցրել այս 1.5 տարվա ընթացքում գործող նախարարի գործունեության հանդեպ, ոչ կրթական, ոչ քաղաքական, այսօր էլ չեմ հնչեցնելու, ոչ նաև պատճառով, որ Լևոն Մկրտչյանը ինձ մոտիկ մարդ է, մարդկային առումով, այլ նաև այն պատճառով, որ կորը չեմ համարում նման տեսակի հայտարարություններ մեկնաբանել իմ կողմից։ Շատ լավ, շնորհակալություն ազգերի գործերին, այս հարցի հետ, եթե կարող եք, խնդրեմ համեցեք, բայց բարդակուսով եւ ներկայացեք։
հրապարակություն ես բացի այս թեմայից ուրիշ թեմայի հետ հետացելում չկանացածի դա հետո, հա՞, ճիշտ եմ ասում։ Չէ, այս թեմայից կապած այլևս հարցը չտեք, որտեղ ես իմ ասելիք բարձրացնեմ։ Անաշխատության այնուամենայնիվ հարցերում ներդրել թույլտվությամբ շնորհակալ եմ շատ։ Անաշխատություն, դուք ասացիք մարդկանց, հա՞, հեղինակություն ասացիք, դիպչել են ով պետք է պաշտպանի այդ մարդկանց։ Ես հետևյալ հարց եմ ուզում ձեզ տալ, առաջին հարցը։ Հանրապետականը 18 տարի իշխանության մեջ է, իշխանության ղեկին է, հարցս հետևյալն է, երբևէ հանրապետական կուսակցությունը ընտրություններում հաղթանակ տանելու համար արդյոք չի օգտագործել վարչական ռեսուրս կամ հանրապետական կուսակցության անունից արդյոք գումար չի բաժանվել։ Գիտեք ինչ հարց եք տալիս, հետևյալ հարց եք տալիս, մեկը պետք է մահամերձ վիճակում լինի, դուք եկել եք ոստովանական ստուգումը կորզելու համար, որպեսզի մարդը հանգիստ չմանա, մենք չենք պատրաստվում անել, ես էլ ձեզ ոստովանահոր կարգավիճակում չեմ տեսնում կներեք։ Ինչ արձանագրվել է, արձանագրվել, որտեղ որ պատժվել են մարդիկ, պատժվել է, մնացած ամեն ինչը ռետորաբանությունը, որ կարծում է պրոֆեսիոնալ լրատվական միջոցների համար չի հանդիսանում հիմնական գործիք իրենց գործունեության։ Բանաշության, երկրորդ հարցը, որպես գտնվել եմ Արցախում, նախագահ Սարգսյանը բավականին ուշագրավ հայտարարություն արեց, ձեր թույլտվությամբ ես մեջ բերեմ, ասաց, որ ես հիմա չգիտեմ ինչ քաղաքական կառուցված կլինի 2018-ին, բայց եթե իմ գլխավորած քաղաքական ուժը հաղթի գալիք ընտրություններում, ապա այդ պահի դասավորությունից ելնելով ինչ-որ կարգավիճակում իմ դերը կունենամ մեր ժողովրդի անվտանգության պահպանման հարցում, չգիտեմ դա ինչ կարգավիճակ կլինի, բայց հաստատ որևէ ձևաչափով օգտակար կլինի։ Հիմա այս հայտարարության հետ կապված այսպես մտահոգություններ հնչեցին, անգամ գնահատականներ եղան, որ միգուցե Հայաստանը այսպես բռնում է նաև ավտորիտարիզմի ճանապարհը, այս գնահատականների քննադատությանը կապված մի քանի հարց ունեմ ձեզ։ Դուք պատկերացնում եք առաջին հարցը մի իրավիճակ, երբ 2018-ից հետո, եթե իհարկե հանրապետականը հաղթի, դուք պատկերացնում եք մի իրավիճակ, երբ Սերժ Սարգսյանը չի ունենա իրական իշխանություն։ Քանի որ միայն դուք չեք, ես խնդրեմ արագ ձեր բոլոր հարցերը տակ, ես արագ պատասխանեմ, ասենք այլ լրագրողների հարցերը։ Ազատություն, ազատություն, բայց դուք միայնը չեք ասել։ Եթե կարելի ես իմ հարցերը տամ, քրեցի աչքի, մի հարցեր ունեմ բացի դրանից ձեր թույլտվությամբ, շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Աչի հարցը։ Չէ, հերթու ասեք։ Եթե ման իրավիճակ չեք պատկերացնում, արդյոք սա չի խոսում դարձյալ հայ այդ մասին, որ Հայաստանը բռնել է ավտորիտարիզմի ճանապարհ։ Այ որ ուզում է հանրությանը, ինչ կարգավիճակ է ունենալու նախագահը 2018 թվականից հետո, արդյոք վարչապետի պաշտոնը զբաղեցնելու է թե չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այդ աշխիրի հարցերի համար։ Իրականության մեջ մենք գնում ենք խորհրդանական կառավարման մոդելի, դուք ինչ կարող եք որպես գիտակ մարդ նաև լուսաբան հիշեցնել որևէ պարլամենտական երկիր, որ ավտորիտար է։ Հիշեցեք, խնդրում եմ, ելի ես որպեսզի զուգահեռներ կարողանամ անցկացնել։ Որևէ պարլամենտական երկիր, որը ավտորիտար է, ունենք այդպիսի օրինակներ, նույն Freedom House-ով կամ ես չեմ հիշում։ Ես պատասխանում եմ այնքերպ, ինչպես ինքսն որոշում, չէ՞, Սարգիս ջան։ Կա որևէ պարլամենտական երկիր կառավարման մոդելը, որը ավտորիտար է։ Մենք հանցնենք պարլամենտական մոդելի կառավարման, որը բացառում է ավտորիտարիզմը, այդ մտավախությունները փարատեցի կարծում եմ։ Ինչ վերաբերում է նախագահի քաղաքական ապագային, ապա կարծում եմ ավելի ճիշտ այսօր խոսել ներկայի մասին, որովհետև Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը նույնին կարգախոսով անվտանգություն եւ առաջընթաց, հատկապես կարևորել է անվտանգային գործոնները մեր երկրի համար։ Բոլոր խնդիրները հասկանալի են, սոցիալ-տնտեսական զարգացման հետ կապված խնդիրներ, արտարություն, կոռուպցիա, կորցազրկություն, միգրացիա եւ այլն։ Բայց համաձայնենք, որ այդ խնդիրները չեն կարող լուծվել երկրում, եթե երկիրը անվտանգ չի, ապա երկիրը գոյություն չի կարող ունենալ, եթե նա անվտանգ չի։ Հետևաբար ես կարճարկեի դիտարկել անվտանգային գործոնը առասարակ ընտրաշավում, ես կարճարկեի դիտարկել անվտանգային գործոնը քաղաքական ուժերի քաղաքական պլատֆորմերի մեջ եւ իրականում ընտրողին կորդորի թվարկելիս հասկանալ, որ նաեւ ընտրում են այն ուժին, որը պետք է պատասխանատվություն կրի երկրի անվտանգության համար։ Ներկայացնի վարչապետ, որը ռազմական գործողությունների ժամանակ դառնալու է գերագլխավոր հրամանատար, պաշտպանության նախարար, որը խաղաղ ժամանակ է լինելու այդ դրակատարության մեջ, հասկանանք նաեւ այս գործոնը, որ անչափ կարևոր է մեր պետականության համար։ Շնորհակալություն։ Իսկ մյուս հարցի պատկերացնենք մի իրավիճակ, որ երկրում ծեր սարքային իշխանություն չունենա, իշխանությունից հեռանա։ Իրական իշխանություն 18-ից հետո բանաշխության այն ամենը, եթե իրական հանրապետականը հաղթի այս ընդունությունը, չի կարծում, հա, իրական դրա, որ
Եկեք պայմանավորվենք, որ մենք կամ պայման ընտրություններից հետո դեռ մի քանի անգամ կհանդիպենք, եւ ընտրություններից անմիջապես հետո եւ միջև 18 թվական եւ 18 թվականից հետո։ Ես ոչ հանրապետական կուսակցություն չենք պատրաստում լքել քաղաքական դաշտը, այսպես ասենք, հետաբար ինձ այդ երկարաժամկետ քննարկումների առիթներ ինչ կլինի, եթե ապա դեպաչափում ենք դեռ կունենանք։ Շնորհակալություն Սերժ Սարգսյանի հայտարարության հետ կապված, եթե թույլ կտաք մի փոքրիկ մեջբերում ես անեմ Արցախում։ Նա զինվորներին ուղված իր խոսքում այսպեսի մի ձևակերպում արեց. Մենք մի տարվա ընթացքում այնքան ամրացրինք սահմանն ու զինեցինք զորքը, որ այսօր մեր առաջնագիծն ուղղակի անճանաչելի է դարձել։ Այսօր մեր տղաները հետևում են հակառակորդի տեղաշարժին նրա տարածքի խորքում արդեն։ Հարցս հետևյալն է՝ դուք կարևորեցիք անվտանգությունը եւ նաեւ ձեր արքախոսումը առաջ այնտեղում։ Պարոն Շուտյան, ինչ ներխանգարում մինչ այդ դանելու դատեյության խոստովանություն որ այս մեկ տարվա ընթացքում է այդ ամբողջ արվել ապրիլյան պատերազմից հետո։ Արդյոք քննարկել եք պատասխանատվության հարցը, թե ինչու այս ամենը չի արվել մինչ ապրիլյան պատերազմը, առավել ևս որ 2014-ից հետո վտանգը օգոստոսյան արվածությունից շատ տեսանելի էր։ Ակնհայտ է, որ բանակում վերջին տարիներին տեղի ունեցել լրջագույն փոփոխություններ, եւ ես չեմ անձնավորում այդ փոփոխությունները, գիտեք, նախկին նախարարով կամ ներկան նախարարով։ Հասկանանք, որ անվտանգային գործունեական բանակը եղել է կա եւ կլինի քաղաքականությունից դուրս, որենք նա այդպեսի պահանջ դնում և հասարակական քաղաքական կոնսենսուս անվտանգության շուրջ մենք տեսանք ապրելին, և բոլոր քաղաքական ուժերը կոնսենսուս էին, միահամուր էին, միատեսակ էին մտածում անվտանգային սպառնալիքների ներքո։ Ես չեմ ցանկանա, որպեսզի մենք այսօր հատկապես ապրիլյան պատերազմի տարելիցին ընդառաջ սկսենք նման տեսակի մեկնաբանություններով արժեզրկել այն, ինչ որ եղել է, կա և կլինի։ Ես չեմ ուզում, իհարկե բոլորը սովորում են իրենց սխալների եւ բաստղունների վրա։ Ցանկացած պատերազմ, լինի դա Հայաստանի հանդեպ, Իսրայելի հանդեպ, որևէ այլ երկրի հանդեպ, մերկացնում է բոլոր կողմերի, երկու կողմերի, թույլ եւ ուժեղ կողմերը, հա, արվելություններն ու թուլությունները։ Եվ ակնհայտ է, որ պատերազմը համակարգչային խաղ չէ, պատերազմ իրականություն է, եւ այդ իրականության մեջ մարդկային գործոնից միջև տեխնիկական գործոններ ամեն ինչ կապ ունի։ Եվ եկեք հասկանում եմ այս միտումը, որ նախագահի խոսքը շատ ուժեղ էր, նախագահի խոսքը շատ ազդեցիկ էր, նախագահի խոսքը հանրային լուրջ ռեզոնանս ստացավ, հիմա որոշ միտումներ կան քննադատելու, թիրախավորելու եւ այլն, հասկանալի է ամեն ինչ, ընտրաշավ-ընտրաշավով, բայց եկեք չփորձենք գնահատականներ ամրացնել կամ հնչեցնել, որոնք իրականության մեջ մեզ կարող են վնասել։ Որպես պետություն քաղաքական ուղին դնում եմ մի կողմ։ Եթե ցանկանե վերադառնալ քարոզաշավային դրամատրության մեջ, որպեսզի ասեմ, նա այն ինչ որ ես եմ ուզում ասել, որ ոչ չեն լսել այն ինչ որ դուք եք ուզում ինձ հնչեցնել, դա բայց այդ հարցը կան քարոզաշավի հետ կապված մի հարցել, որովհետև առավել եւս ձեր ուրեմն սլոգանն է, լոզունգն է անվտանգություն եւ առաջընթաց։ Պարոն Շուտյան, չեք կարծում, որ շատ լավ քարոզչական հնարք կլինի, հնարք չասեմ, քարոզչական արդյունք ունենար, այն եթե օրինակ հանրապետական կուսակցությունում առկա բարձրաստիճան պաշտոնյաները հրապարակեին, թե իրենց որդին ների ովքեր են առաջնագծում այսօր պահպանում սահմանը եւ այդ իսով նպաստում մեր երկրի անվտանգությանը։ Ձեր ընդդիմախոսների, օրինակ Նարա Զորաբյանը նախորդին նման առաջարկ հնչեցրեց։ Դուք կարո՞ղ եք նշել երեք բարձրաստիճան հանրապետական անուն, որի որդիները ծառայել կամ այսօր ծառայում են առաջնագծում։ Չես նկանա, չէ՞ որ ասում։ Հակակարոշչական տեսակետից պարզունակ հնարք են գործադրում, որովհետեւ կարծում եմ այս հարցը ապա պետք է գոլ պաշտպանության նախարարություն։ Բայց ես արդեն ասացի, թե ռադիկալ կարծիք հայտնողներից ում հետ դրույս եմ կապում, իսկ ում եմ դիտարկում ահույս, հետաբար չեմ մեկնաբանել, արդեն հասկանալի չէ ինչ եմ ասում։ Բայց այսքանը դիմեք պաշտպանության նախարարությունը եւ կստանաք անվանական ցանկը, բայց դիմեք նաեւ զուգահեռ մնացած քաղաքական ուժերի, նույն Ծառուկյան դաշնքից սկսած անդամների հերթով կարող եք իմանալ եւ մնացած բոլորին, ինչու՞ մենք Ծառուկյան դաշնքից հեվանդիմությունից վերցրեք եւ այլն։ Հարդ կալ, խնդրում եմ միայն Թագուրյան բարձրախոսով, որովհետև մեզ արցանց հետևում են, որ ձեր հարցը լսելի լինի։ Հնարակորապես այդ այլանդրությունների դրոշների դրոների այլանդրությունների հնարակորապես հետո հարայնացույց հետո ընդիմադի իր ուժերը կարծիք են հայտնել, որ եթե իրավապահանիները ապացուցի այդ իսկությունը, ապա պետք է հաղթան ասեսնի իր մասնակությունը խազարշած, որովհետև սանկցիական հայտարարումները, որոնք ապացուցում են ՀՀ-ի ասել վարչական ռեսուրսի չարաշահումը։ Ես արդեն մեկնաբանեցի։ Ամեն սկզբից ինքը ներկայ է, քննում եմ այդ հատվածը նորից վերլսենք եւ պատասխան կստանանք ձեր հարցին։ Շնորհակալ եմ։ Կա այլ հարց։ Շնորհակալություն, եթե այս պահին ես ունեմ ասել։
Բայց ես էլ հարցեր ունեմ, պարոն Աշխենյան, եթե կարելի։ Ես պիտի խնդրեմ ձեզ անդրադառնանք հետընտրական հնարավոր իրավիճակի մթնոլորտին։ Մենք արդեն լսում էինք տարբեր ուրեմն քաղաքական միավորներից կոչեր ընդվզում սկսելու, աշխարազոր կազմելու և մտավախություն չունեք, որ հետընտրական սուր զարգացումներ կարող են լինել։ Ես կարող եմ վստահաբար ասել այն, ինչ որ ասացի ամենասկզբից, իմ գնահատականով քաղաքական քարոզարշավը, նախընտրական քարոզարշավը հաջողվեց բոլոր կողմերից հիմնականում կազմակերպել այնպես, որպեսզի զերծ մենք բևեռացումից, զերծ մենք ատելության քարոշությունից, այս տեսակետից աննախադեպ քարոզարշավ է ընդունեք համեմատեք 2008-ի նախագահականի կամ 13 թվականի քարոզարշավը, եթե տեսնեք, որ աննախադեպ էր, որ իդեպ այստեղ ռուման միայն հանրապետական կուսակցությունը չէ, այլ նաև գրեթե բոլոր մնացած քաղաքական ուժերը։ Ես վստահ եմ, որ հետընտրական ձևաչափում հիմնական մասնակից քաղաքական ուժերը կմնան ոչ միայն քաղաքական բարեկրթության, այլ նաև օրենքի շրջանակներում։ Վստահ եմ, որ իրավապահ համակարգը թույլ չի տա, որպեսզի պետականության հիմքերը սասանեն, եթե ուզում Տիկոսի մահվան պատմությունը մենք արկենք, քննարկենք այն, ինչ որ տեսականորեն դուք կարծում եք, որ հնարավոր է, բայց պրակտիկորեն այս պահին ես վտանգներ չեմ տեսնում։ Ես ուզում եմ նաև ասել, որ Հայաստանի ընտրությունների հանդեպ կա աննախադեպ միջազգային հետաքրքրություն, սա ակնհայտ է, և նույնպես կա աննախադեպ միջազգային սատարում նույն Հայաստանի հանրապետական կուսակցությանը։ Քաղաքականության մեջ, հատկապես միջազգային քաղաքականության մեջ, շատ կարևոր է ժեստերի լեզուն, քաղաքական ժեստերի լեզուն, և ես ձեզ կառաջարկի եւս մեկ անգամ հիշել այդ քաղաքական ժեստերից այն ամենը, ինչ որ կատարվեց նախագահի Բրյուսել կատարած այսին շրջանակներում, Մոսկվա եւ Փարիզ, նաեւ նախաստորագրված ամենագիրը Եվրամիության հետ, եւ հասկանանք նաեւ, որ կա միջազգային գործընկերների կողմից հավատ եւ վստահություն Հայաստանի հանրապետական կուսակցության հանդեպ որպես կայուն եւ պատկառելի գործընկեր տարածաշրջանում, ոչ միայն Հայաստանում, ուզում եմ հատուկ շեշտել տարածաշրջանում։ Դրա մասին է ներկայում նաև ԵԺԿ նախագահի բաց ուղերձը, որը կոչ արեց զերծ մնալ պոպուլիզմից և ծայրահեղականությունից և բազմաթիվ այլ քաղաքական ուղերձներ։ Կարծում եմ այստեղ արտաքին ճակատում ամեն ինչ պարզ է։ Պարոն Հրության, այսօր ուղի մամուլում հրապարակումներ եղան, որ և նաև տեսաների, որ քարոզարշավը հանրապետական կուսակցության տանում են խիստ որոշակի թվով անձինք, մենք այսօր չենք տեսնում քարոզչական արշավի ընթացքում հանրապետականի այս տարիների վեր գործունեություն ծավալած հայտնի դեմքերին, այդ թվում նաև ձեզ, որն է պատճառը, պարոն Աշոտյան։ Զարմանալի է, ես ձեր կողքին եմ, ուղիղ եթերում եմ քարոզչության շրջանակում։ Ես հատուկ նշեցի քարոզչական արշավը, սա ասուլիս է քարոզչական արշավի, կարծում եմ տարբեր։ Չէ, քարոզչական գործունեությունը բազմաշերտ է, այն ինչ որ դուք տեսնում եք հանրահավաքներին, դա սարտաբեկորի գագաթն է քարոզչական աշխատանքների, իսկ քաղաքական քարոզչությունը իմ մեջ ավելի բազմաշերտ գործունեություն է ենթադրում։ Ես հասկանում եմ այն շրջանակների բզբզոցների, կներեք բարձի համար, որ իմաստը փորձում են հանրապետականի ներսում այդ է, իսկական հանրապետականը ես մարդիկ էին, որ մեզ հետ կրվեն տալիս բանիվ, ժպիտ է առաջացնում, որովհետև եթե բզբզելու լինենք նույն երկդաշինքի ներսում կամ Սարուկյան դաշինքի ներսում, այնքան բզբզելու այսպես ասած բան կարող է լինել, ինչու եմ ասում նաև Սարուկյան դաշինքի անունն եմ տալիս այս շրջանակներում, որտեղ որոշ լրատվական գործողությունների հետևում ակնհայտ որոշակի ձեռագիր է երևում որոշ մարդկանց, վստահ եմ, որ մարդիկ չեն արտահայտում ամբողջ դաշինքի կարծիքը, բայց որոշ մարդկանց ձեռագիր բզբզոց այսպես ասած նկատում է, ինչևէ, ընդհանուր Հայաստանի հանրապետական կուսակցության այդպիսի խնդիր չկա, նաև նման տեսակետը հնչում, որ ուզում եք նոր դեմքեր ներկայացնել։ Ես գիտեմ, ով է այդ տեսակետը հնչեցնում, ով է այդ տեսակետը հրապարակային հարտակնետում, ես Հայաստանի հանրապետական կուսակցության ամբողջ կարողջության պատասխանատուն եմ։ Կարծում եմ, սա բավական ուժեղ մանդատ է, որպեսզի նման կներեք ցածր մակարդակի վերլուծություններին ամենաուժեղ պատասխանը լինի։ Բազմաթիվ հյուրեմ եղել մի քանի անգամ ազատություն ռադիկայանում ձեզ մոտ, նույն իմ գործընկերները Շարմադանով Էդվարդը շաբաթը մեկ ասուլիս է տալիս գմնիստերից հետո և ծիծաղել է պարզապես։ Եթե այդ մարդիկ, որոնք արդեն նշեցի որտեղից են նաև, այդպիսի լուրջ քարոշչական ազդեցություն են, թող իրենք գնան իրենց միտիններին հիմնական ելույթ ունենան, ոչ թե ընգնան գյուղ ելույթ ունենան, իսկ հիմնական կադրերում և ելույթներում իրենց տես ոլովակների չերևան անկած։ Ձեզ դեպատ շատ հարց տվեցիք, զարմանալի է, գիտեք, մեղադրողներ կամ չեն հասկանում, կամ միտունավոր խեղաթյուրում են իրականությունը, օրերս հանրային հեռուստաընկերությունը բարձրաձայնեց, որ հանրային աննախադեպ
ուժեղ դեպատ կարող է կազմակերպել 3 ժամով ուղիղ եթերում հավիրելով 9 քաղաքական ուժերի ղեկավարներին, առաջի համարներին, ով արձագանքեց, Փարմաստանը արձագանքեց հարցի պատասխանը։ Մեդիակենտրոնը ունի փոքր, ես շատ հարում եմ, բայց մեդիակենտրոնը հանրային հեռուստաընկերության 3 ժամանց ուղիղ եթերը չի ունենում։ Ես մեր օրինակն եմ ասում, ավելի պլյուսով։ Լավ, կարծում Ռուզան Մուրադյան օրեր էր այստեղ, ազնիվ չես արև, արդար չես այսպես ասում։ Արդար չես արև, արդար չես, փաստերով կշարեմ, ով որտեղ երբ ան գնացել դեպատերի։ Հիմա ասեմ հանրայինով, հրաժարվեց ելքը, ամենաշատն էր բարձրաձայնը, որ դեպատ է ուզում։ Հրաժարվեց կոնգրեսը, հրաժարվեց ծառուկյան դաշինքը, հրաժարվեց ավելի հետ ասելով համաձայնեց ՀՀԿ դաշնակցություն և ազատ դեմոկրատներ։ Զարմանալի է, ու մենք ենք հրաժարվում դեպատներից, մենք հակառակը դեպատներն ասում ենք առաջին դեմքերով ուղիղ եթե 3 ժամով եկեք ասելիք ասեք, մենք մեր ասելիքն լսեք։ Ազատություն ռադիոկայանը կիրակի օրը հրավիրել էր դեպատների, ինձ Էդմոն Մարկյանին, ասելեք Էդմոնին, ինչու չկավ։ Բա մնացածին հարցերք ինչու չեկան։ Այդ ձևերը թագ ենք, մենք բոլորս լավ գիտենք իրականությունը։ Իսկ պարզապես ժամանակ չունեմ, հետո հանրամասը կասեմ, քանի որ հիմա դրոշավի պատասխանատուն եմ, վակաբեկված լինելով ամբողջ կարողությամբ պատասխանատուն եմ, հիմա շատ զբաղված եմ, բայց մի օր կգանք, կնստենք և կխոսենք, ով ինչպես է իրեն պահել լրատվական դաշտում, կարողջական դաշտում և այլն, և այստեղ փոքր երկիր է, որպեսզի մեկ օրից ավել ինչ-որ մի բան մնա գախնի։ Ձեզ որտեղ է տեսնում ընտրություններից հետո քաղաքական դաշտում հարաբերակումներ կամ այստեղ պետք է ասեի ընտրություններից առաջ էլ էի քաղաքական դաշտում ես բայց գիտեմ որ արդեն անցնեք 100-ին կանխելով հարաբերակումներ կամ որ ցանկություն ունեք ազգային ժողովի նախագահ դառնալու այդ պաշտոնին եք ձգում այդպես ես 15 տարի քաղաքականության մեջ եմ եւ արդեն ընտրացել եմ այն բանին որ իմ ցանկությունների մասին իմանում եմ լրատվական միջոցներից ես ընտրացել եմ դրան ես ունեմ մեծ ցանկություն մնալ քաղաքական դաշտում ես ունեմ մեծ ցանկություն հանրապետական կուսակցության փոխնախագահ լինելով շարունակել քաղաքական գործունեությունս դա կլինի կուսակցական օրենսդրական գործադիր քարոշական արտաքին եւ այլն դա կապ չունի ես կարծում եմ բազմապրոֆիլ քաղաքական խաղացող եմ եւ կարող եմ այս տեսակետից մրցունակ երկար ժամանակ դրմրցունակ լինել քաղաքական դաշտում որպես օգտակար դերակատար Շնորհակալություն եւ մեր գործընկերը եւս մեկ հարցունի եթե դեմ չեք Ձեզանով սկսեցինք Սարգիս Ձեզանով ավարտենք Սկսենք Ձեզանից պարոն Արշակյան Հարցերը Ձեզանով ենք սկսում Արշակյան միգուցե տեխնիկական նյութի է, բայց այնուամենայնիվ լրագրողների շատ է ուզում, բազմիցս փորձել են վարչապետ Արեն Կարապետյանից քարոզարշավի ընթացքում մեկնաբանություններ ստանալ, բավականին զուտ հաճախ չի պատասխանում, ինչու այդպես, ինչ կարող եք ասել։ Սարգիս, շնորհակալ եմ Արցի համար, շատ պարզ բացատրություն ունի, երկու բացատրություն, ինք արդիք եմ ասում, ես վարչապետի անունից լիազորված եմ պատասխանելու, առաջինը Վարչապետի այցերը մեր քարոշական գրաֆիկը շատ խիտ են։ Եթե դուք տեսնեք ժամանակացույցով, որ ժամին որտեղ պետք է լինել եւ այլն, բրիֆինգների ժամանակ չկա։ Երկրորդը շնեղանակ է, պետք է սայլ ասեմ, որպես նախին լրագրող ձեր գործընկեր նախին։ Չեմ անկալում լրագրության այդ ոճը, երբ որ սպասում ես, որ դռները բացվի ու կներեք բարիս համար հազար ներողություն ու վրա եք տալիս մարդուն, կապ չունի վարչապետն է Աշոտյանն է, Նիկոլն է, կապ չունի։ Այդ ձեռագիրը չեմ։ Բայց հարցի հնարավորություն չկա։ Ես առաջարկել ուրիշ ձևով, դա անել, օրինակ հավաքվել լրագրողներով, ասել կապվել վարչապետի մամուլո ծառայությանը, ասել խնդրում ենք այս պահին այստեղ մի 5 րոպեանոց բրիֆինգ նախատեսեք, ոչ թե համաձայնեք, ես նեղվում եմ երկուսի համարել, գիտես, եւ վարչապետի համար նեղվում, երբ որ ինքը շտապում է զբաղված է դուք իրեն այդ իմաստով հետապնդում եք եւ ձեզ համար նեղվում որ դուք ուզում եք լուր ստանալ մեկնաբանություն արդիական ու սիպված վազում եք աստիճաններով իջնում եք մի խոսքով հաստատ ասեմ գուցե դիտարժան է Facebook-ում ինչ որ 100,000 view է ապահովում չգիտեմ բայց պրոֆեսիոնալ տեսակետից ոչ ձեզ է հաճելի ոչ մեզ է հաճելի կարծում եմ պատասխանատու այդ առաջարկը կանեք որ բարբերաբար բրիֆինգներ արվեն ես չպետք է անեմ դուք պետք է կապվեք վարչապետի լրատվական ծառայության հետ եւ դա խնդրեք բազմակերպեն այդ բրիֆինգները կարծում եմ որ այն այս փուլում մեզանից ավելի հասանելի ու թափանցիկ քաղաքական ուժ դժվար գտնեք այդ պանոշության մեզ արդյունք հետևողներից հարց ունեն եթե կարելի խնդրեմ հնչեք Բանաշեցի ձեզ հարց է ուղել Տաթև Հարությունյանը առավոտ կայքից։ Բարև Տաթև։ Հարցը հետերալն է։
Երեք Վարդան Օստանյանը հայտարարեց, թե իհեճուկս ելափի հարցումների իրենք էլ հարցումներ են պատվիրել եւ պարզել, որ ՀՀԿ-ն շատ ծածր վարկանիշ ունի։ Իսկ առաջին տեղում բացահայտ առավելությամբ Սարուկյան Դաշինքն է։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը եւ արդյոք ՀՀԿ-ն մտահոգված չեն փաստով, որ այդ հարցումների ունի շատ ծածր վարկանիշ։ Մանավանդ այս հայտարարությունից հետո հրապարակվեց լատվական ընկերության կատարած հարցման արդյունքները, ոնց համաձայն Սարուկյան Դաշինքն ընտրապայքարի առաջատարն է 44% դեներով, գերազանցելով հանրապետական կուսակցության 19.4%։ Երրորդ հարցնել դու ասացիր 3 հատ հարց է տվել Տաթև, 2 հարցեր։ Շնորհակալություն Տաթև հարցերի համար, հասկանում եմ երեխա փոքր էս կարողատել անձանգած, մեր շնորհակալություն որ հետևում ես հարցած առաջին հարցին պատասխանել եմ, երևի չես հասցրել տեսնել, խնդրում եմ հետ 10 տեսագրությունը եւ թվարկես իմ թվարկում այնտեղ կա օրոդաշինքի պավածքի պլան A-ի, պլան B-ի եւ պլան C-ի։ Կարծում եմ բացի ամբողջական պատասխանը այնտեղ կա։ Ինչ վերաբերում է օրոյի հարցումներին, լատվիական անհայտ հարցումներին եւ այլն, եթե դու գտնում ես, որ այդ հարցումները արժանավատ են եւ լուրջ վերլուծության արժանի, ապա ինչ ասեմ, դա լրատվական, քաղաքական ու քաղաքացիական ճաշակի հարց է։ Խնդրեմ շնորհակալ վերլուծել։ Ինձ մոտ պարզապես ժպիտ է առաջացրել, հատկապես օրոյի հարցումը, որտեղ որոնք կրում են։ Բայց չգիտես ինչու գովում է Սարուկյան Դաշինքին, մի քիչ չեմ հասկանում։ Մի խոսքով շնորհակալություն եւս հարցը խնդրեմ Եվրազիա Դերի գործակալությունը Պարաշոցյան հարցը տվյալն է 2008 թվականին դեռ մի քիչ բարձր խոսքը 2008 թվականին դեռ ուրեմն Սարգսյան ստանձնեց նախագահի պաշտոնը այն ժամանակ հայտարարվում էր 4 մեծ մեգապրոյեկտների մասին որոնցից կարծես թե որևէ մեկը չի իրագործվել ոսկա Իրան-Հայաստան երկարպետի ատոմակայանի եւ այլնի մասին են նոր ատոմակայանի հիմա երբ որ նայում ենք այդ ձեր ծրագիրը այնտեղ չափելիության կապված լուրջ ընդհանուր ենք տեսնում որովհետեւ հստակ իրախներ հստակ ժամկետներ եւ այլ չի նշված ծրագրի հանրապետականի այս ինչու պետք է այ մարդիկ վստահեն հատկապես որ 4 մեգապրոյեկտները են իրագործվել վստահեն դες այս ծրագրով որոնց որ հստակ իրախներ եւ ժամկետներ չեն նշված իրագործման տեսանկյունից չափելի չի այդ ծրագրը ըստ փորձագետների գնահատականների անգամ անձամբ են ուրեմն ցանոթացել եւ մյուսը նաեւ ձեր համատնգություն եւ առաջընթացը Ապրիլյան պատերազմական իրադարձություններից հետո մենք զգացինք եւ անցած տարվա տնտեսական տվյալներով մենք տեսանք եւ հասկացանք որ եւ անվտանգության եւ առաջընթացի հետ լուրջ խնդիրներ ունեն։ Այդ էլի ինչու պետք է մարդիկ վստահեն եւ ընտրեն ձեզ։ Շնորհակալություն Արշավ ջան, շատ հետաքրքիր հարցերի համար վերջին հարցից սկսեմ։ Եթե ունենայինք արդեն կայացած անվտանգություն երկրում եւ ապահված առաջընթաց, ապա այդ երկու բռերը մեր քարտախոսի մեջ չեն լինի։ Քարտախոսի մեջ լինում են նպատակներ, էլ ավելի շատ անվտանգություն եւ էլ ավելի ուժեղ առաջընթաց։ Կարգախոսը արտահայտում է տեսլական, կարգախոսը բոլորի կարգախոսները պետք է այդպես լինեն։ Տալիս է հորիզոն, տալիս է ապագա։ Կարգախոսը չի կարող արտանագրել ներքան, կարգախոսը պետք է բացի ապագան։ Ինչ վերաբերում է 4 մեգապրոյեկտերին, 3-ը հիշեցի՝ Հայաստան, Իրան, Հյուսիս Արավ, շատ բարձ ատոմակայան։ Ատոմ, հա, համայնական բանկը ստեղծվել է ուրիշ բաներ ոնց է աշխատում, հա, կամ դիտարկել, Հյուսիս Արավ ընթացքի մեջ է։ Հայաստան Իրան երկաթգից գիտեք, որ գեոպոլիտիկ եւ գեոտնտեսական նշանակության պրոյեկտ է։ Ինքը պետք է լինի նաեւ գրավիչ, շատ պարզ ասա, չինական ինվեստորների համար, եթե խոսենք, հա, Ասիա-Եվրոպա կոմունիկացիոն կորաբաների մասին, միջանցքների մասին։ Գիտեք, որ այդ ուղղությամբ նույնպես նախագահի այդ Պեկին բավականին արժունավետ եւ չինական մի շարք կազմակերպությունների հետաքրքրություն են հայտնել։ Գիտեք, որ 2008-ից առայսօր տարածաշրջանը եւ աշխարհը մի քանի ալիքով ցնցվել է, դա եւ օգոստոսյան պատերազմներ ռուս-վրացական, դա եւ միջազգային ճգնաժամներ, գոնե դուք դա լավ գիտեք։ Գոնե դուք այսօր լավ գիտեք, ինչպիսին աշխարհ այս դառնում, ինչպիսի անկախատեսերի հետևանքներ է այսօր ինչ մարտահրավերներ են դնում այս համար նաև տարածաշրջանային եւ Թուրքիայի պահվածքը եւ Եվրամիության երսում տեղի ունեցած process-ները եւ Եվրասիական տնտեսական միության ոչ միատար եւ միատեսակ քաղաքականությունը աշխարհը շատ անկախատեսել է, աշխարհի գլուխը խառն է եւ ակնհայտ է նաեւ որ այս ամբողջ փունջը իրադարձությունների Հայաստանի համար լրջագույն անվտանգային մարտահրավերներ կարող են դնել, լրջագույն։ Մենք նախագահանը շեշտեց միրին տված հարցազրույցում 400 կիլոմետր ուղի գտավ այստեղից մինչև իսլամական պետության կողմից տարվող ռազմական գործողությունները 400 կիլոմետր։ Իսկ եթե ասիմետրիկ լինի աստած չտա մարտահրավերը, եթե անվտանգային մարտահրավերը ասիմետրիկ դառնա, ինչ ենք անելու։ Եվ արդյոք այս ամենը հասկանում են բոլոր քաղաքական մրցակիցները եւ ուժերը։ Ցավոք սրտի ես այդ կոնսենսուսը քաղաքական կարմիր գիծը, որ անվտանգությունը կարևոր է բոլորի ծրագրերում չեմ տեսնում։
Ես կատարականապես համաձայն չեմ Լևոն Տեր-Պետրոսյանի գնահատականների հետ, բայց ՀԱԿ-ը, կոնգրեսը կատարեց մի կարևոր բան, վատ կատարեց, բայց կատարեց մի բան, Արցախի խնդիրը փորձեց մտնել նախընտրական դիսկուրսի մեջ, թե չէ որոշ կուսակցությունների քարոզարշավը նայում ես այնպեսի տպավորություն է, որ Լյուքսեմբուրգի քաղաքական ուժ է, որ ոչ մի անվտանգային մարտահրավեր չկա, ոչ մի չլուծված հակամարտություն չկա, միայն սոցիալ-տնտեսական խնդիրներ են եւ այլն եւ այլն։ Եվ ՀԱԿ-ի դերակատարությունը այս տեսակետից շատ պոզիտիվ եմ համարում, որ քաղաքական դիսկուրս դարձրեց արտաքին խնդիրը, չհամաձայնելով ինձ ձևակերպումները, դու տվել ես հարցել, չեմ լսել քեզ։ Շնորհակալություն, ցավոք սրտի, ես դեռ ռուս լրագրողներ ունեմ, կարծես, արի էքսկլյուզ հաստատություն, շատ կարևոր է, մենք հիշում ենք Ապրիլյան պատերազմից հետո նախագահ Սարգսյանը հայցրեց առաջին ՆԱԽԳ-ն, դեր նորվա հայտարարությունն էլ բարական ուշագրավեր։ Ենք ասել, որ Ղարաբաղյան քաղաքի կարգավորման հարցում հանրապետական ու կոնգրեսը կոնսենսուս ունեն։ Միգուցե համաձայնություն ունեն, շնորհակալություն։ Արքի ջան, ամբողջությամբ լսեցի իմ նախորդ ռեպլիկա, որ ասացի, ես կտրականապես համաձայն չեմ, հիմա դու դա եզրակացրի, որ կա կոնսենսուս։ Ես հարցը այնուամենայնիվ կրկնեմ, կարո՞ղ եք։ Ես էլ կրկնեմ իմ նախորդ պատասխանը, հետո նայի կրկնի որպես հարցի պատասխան։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ։ Միջանցում ընդդիմներից